Դուք պատրաստ եք մարդկանց լավ մասնակիցների, որոնք չեն սատարել քարոզարշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանի քաղաքացական պայմանագրին, բայց լավ մասնակիցներ են, բարեխիղճ պատասխանատու մասնակիցներ են, նրանց ներգրավել կամ բարձր պաշտոններ տալ։ Թե դուք նրանով եք առաջնորդվելու, որ դարձյալ ԿՊԱ-ականները պետք է զբաղեցնեն այդ բարձր պաշտոնները։ Նախ երբևէ դարձյալ ԿՊԱ-ականները բարձր պաշտոնները չեն զբաղեցրել։ Սա միակ քաղաքական ուժն է, երևի թե նույնիսկ միջազգային փորձից ելնելով, որ կադրային ջարդ չի արել եւ բոլոր վայրերում պաշտոնյաները մնացել են նույնը հիմնականում եւ որևէ փոփոխություններ չեն արվել ելնելով քաղաքական դիրքորոշումներից։ Քաղաքացական պայմանագիր կուսակցությունը, իմ քայլը եւ իշխող ուժը երբեւե այս վերջին 3 տարում նման փոփոխություններ չեն արել։ Բոլոր վայրերում հիմնականում մնացել են այն մարդիկ, որոնք որ եղել են, եւ սա պետք է ասեմ, առաջացել է նաեւ հանրության դժգոհությունը, մեծ մասի դժգոհությունը, որ այդ այո, հանրությունը ասում է, որ այդ մարդիկ պետք է փոխեն։ Բազմաթիվ վայրերում, սկսած ամենացածր պաշտոններից վերջացրած պետական ապարատում, ուժային կառույցների ներսում 90% եւ 95% ավել բան չի փոխվել, այնտեղ կադրային փոփոխություններ չեն եղել եւ բոլոր բնակավարներում կադրային փոփոխություն չէ, սա մեղքի հարցը չի, երբ որ կառավարող ուժը եկավ իշխանության, այդ կարդարձավ կառավարող ուժ, խնդիրը դրվել էր այսպես, ովքեր կաշխատեն, պրոֆեսիոնալ կլինեն, կաշխատեն նոր սկզբունքներով, նոր պահանջներով եւ նրանց օգտակարության գործակիցը բարձր կլինի, միանշանակ պետք է մնան աշխատեն, կապ չունի թե իրենք նախկինում ինչ են եղել, ոնց են եղել, եթե իհարկե հանցագործության երևույթներ չեն եղել, եւ այդպես էլ արվել է այս 2-3 տարիների ընթացքում, նաեւ պետք է վերլուծել եւ վերլուծություն էլ արվել է, թե այս քաղաքականությունը կադրային ինչ արդյունքների է բերել, եւ չեմ ասի, որ սա բերել է լավ արդյունքների։ Եվ կարծում եմ, որ այո, մի շարք բնակավարներում պետք է կադրային հարցը շատ լուրջ դրվի, պետք է ընտրվեն պրոֆեսիոնալներ, իսկ այն հարցին, թե նրանք սատարել են, ում են սատարել, ինչ են արել, դա միանշանակ բացարձակ նշանակություն չպետք է ունենա։ Դուք կադրային, այսինքն կադրային քաղաքականություն ես 3 տարվա Փաշինյանը ինչպես է գնահատում, եւ կարծում եք, որ պիտի դա ամբողջությամբ օրինակ վերանայի։ Փաշինյանի կադրային քաղաքականությունը ընդհանուր կառավարման ոլորտին վերաբերյալ կարող եմ ասել, որ եղել է շատ հանդուրժողական եւ ինչը առաջացել է մեր հանրության նաեւ դժգոհություն։ Հանդուրժողական է եղել շատ, կոնկրետ ես գտնում եմ, որ այդ աստիճան հանդուրժողական պետք է չլիներ։ Այսինքն դուք հիմա կադրային վերանայումները անում եք նախկիներից, հա, այսինքն Բողբատյա ձեր մանդատը էլ կիրառելու եք նախկիների նկատմամբ, ոչ թե ձեր թիմակիցների, որոնք զախողել են օրինական պատերազմ։ Ամբողջովին շրջեցիք իմ խոսքը, ես նորից եմ կրկնում, ձեր ճշտելու համար, որևէ կապ չունի, թե ով որ քաղաքական ուժին է սատարում եւ ինչ գաղափարներ ունի։ Սկզբունքը դրվելու այսպես. մարդը պետք է լինի պրոֆեսիոնալ, պետք է լինի նվիրյալ եւ պետք է կարողանա իր առջև դրած գործառութային պարտականությունները կատարել բոլորից լավ։ Այս սկզբունքով պետք է առաջնորդվել իր պաշտոնների նշանակին։ Այդ դեպքում ի՞նչն է պատճառը, որ վարչապետի գլխավոր խորհրդականը, ով արդեն իսկ աշխատակազմի ղեկավարը այլևս նշանակվել, ասում էր, որ Հայկ Մարությանը ակնհայտ է ակներև ձևով բառացի ասում է, չի աջակցել կուսակցությանը քաղաքական ուժի ներդրությունների ժամանակ եւ գուցեեւ քննարկվի իր այսպես պաշտոնակության հարցը, ասում է, բայց ամեն ինչ պետք է անենք, որ քաղաքը չտուժի։ Հիմա ձեր ասացին սա չի հակասում, այսինքն երբ Արայիկ Հարությունյանը նման հայտարարություն է անում, այսինքն եթե անձը չի սատարել ներդրությունների ժամանակ, բայց իր աշխատանքն է կատարել, ամեն դեպքում պետք է դուրս գա իր պաշտոնից։ Ոչ, պետք է ասել, որ Հայկ Մարությանը, այո, ընտրվել է քաղաքական ուժի ունեցած լեգիտիմության եւ բարձր հեղինակության հաշվին, սա միանշանակ է, այնպես ինչպես մեր պատգամավորների մեծ մասը եւ շատերը, դա ընդհանուր քաղաքական ուժի հանդեպ եղած վերաբերմունքի արդյունք է եղել։ Եթե Արայիկ Հարությունյանն ասում է, որ նա չի սատարել քաղաքական ուժին, այստեղ շատ տարօրինակ է, որ ինչպես կարող է մարդը այդ քաղաքական ուժով գալ եւ այնուհետեւ չսատարել, սա մեկ։ Եվ երկրորդը, պետք է նաեւ գնահատական տալ Հայկ Մարությանին որպես սովորական պաշտոնյա, գործունեության արդյունավետությանը, պետք է այդ գնահատականը տալ եւ այս ըստ այդ գնահատականի որոշել նրա հետեւը պաշտոնավարումը։ Եթե լավ է աշխատել, ուրեմն թող մնա, եթե ոչ, ուրեմն պետք է հեռանա։ Եթե նրանից առավել լավ աշխատող կա, ուրեմն պետք է առավել լավ աշխատող լինի։ Այս պարագայում Պարոն Խաչատրյան չէր քննարկում, թե նա ինչպես է աշխատել որպես քաղաքապետ, այլ հստակ Արայիկ Հարությունյանն ասում էր, թե նա չի մասնակցել ստեյության, նկատի ուներ, որ քարոզարշավներ գուցե ներկա չի եղել, իսկ քաղաքապետանից
պատկանում էին, որ քաղաքապետը կատարել է իր պարտականությունները, իր աշխատանքով է զբաղված եղել։ Դե քաղաքապետանի պնդումները շատ քիչ են, ça պետք է հանրային գնահատականի արժանանա ընդհանրապես եւ ոչ թե քաղաքապետանի պնդումներին։ Կրկնում եմ, եթե նա լավ է կատարել իր պարտականությունները, ուրեմն հետագա պաշտոնավարման հարցը պետք է լուծվի այդպես, եթե ոչ, ուրեմն պետք է փոխարինվի։ Ձեր կարծիքով ինչպես է կատարել, դուք չեք թե դուք տեսնում եք աշխատանքի արդյունքը կամ հակառակը։ Թող ես իմ գնահատականը թողնեմ ինձ, հենց այդպես, այսինքն չեմ ուզում գնահատականը տալ։ Տեսնում եմ փոփոխությունների բազմաթիվ թերացումներ, բազմաթիվ։ Օրինակ եք ուզում։ Օրինակ շինարարության ոլորտում բազմաթիվ խնդիրներ կան, կոնկրետ վարչարարության ոլորտում եմ ես խնդիրներ տեսնում, որ մարդիկ դիմումներ են գրում եւ ամիսներով սպասում եւ այդ դիմումների պատասխանները չկան։ Կոնկրետ վարչարարության մեջ ես լուրջ խնդիրներ եմ տեսնում բազմաթիվ անգամ, ես այդ հարցը բարձրացել եմ, որ քաղաքացու դիմումի ընթացքը պետք է լուծվի սահմանված ժամկետում եւ չպետք է երկարաձգվի, եւ այ հենց հիմա ինձ դիտող քաղաքացիները կվկայեն, որ ինչքան են եղել դեպքեր, երբ դիմումների ընթացքները լուծվել են ամիսներ անց եւ այլն։ Այս վարչարարության մեջ խնդիրը ես տեսել եմ հենց առաջի օրվանից, ես բարձրացել եմ մի քանի անգամ եւ այսօր էլ այդ խնդիրը կա։ Իսկ ապօրինի օրինակ մեկը նշեց։ Օրինակ ապամոնտաժումը լայն թափով կարծես այսօր էլ ինքան։ Շատ լավ է, որ ապօրինի կառույցները ապամոնտաժում են, դա ճիշտ է իհարկե, ողջունում եմ այդ քայլը, բայց չգիտեմ նախ եւ առաջ պետք է պետական պաշտոնյան եւ բաբշե ընդհանրապես ցանկացած կառույց, եթե կոչված է պայքարելու ապօրինությունների դեմ, նախ եւ առաջ նա պետք է ձեռնարկի միջոցառումներ կանխարգելելու ուղղությամբ, պետք է միջավայր ստեղծես, որ այդ խնդիրները չառաջանան։ Նոր առաջանալու դեպքում դիմել արդեն հարկադրանքի միջոցների։ Ես զարմանում եմ, ինչպես են այդքան այդ տաղավարները առաջացել եւ մի օր հանկարծ նկատեցին եւ դրա դեմ սկսեցին պայքարել։ Քանի գիշեր, քանի ամիս, ես գիտեմ քանի ամիս են դա կառուցել եւ ինչ որ օր եկավ, որ համայնքի ղեկավարը հրաժարական տվեց եւ դրա դեմ սկսվեց պայքարը ակտիվ։ Նախ եւ առաջ պետք էր կանխարգելել, որպեսզի մարդիկ հույս չունենային, որ այնտեղ կարող են ապօրինություններ անել, եւ հետո եթե անեն, նոր դիմեին հարկադրանքի, ոչ թե թողենք անեն պրծնեն, նոր հետո այսպիսի հանրային մեծ արձագանք ստանան։ Դիմադիրները պնդում են, որ գուցե հենց իշխանական կողմից այդ թողտվությունը եղել թույլտվությունը, որպեսզի իրենք կառուցեն, եւ քաղաքապետն էլ դրանից անտեղ եկ որոշել այդ ապօրինությունները վերացնել, եւ ասում են այսօրվա քվյարկությունը, երբ դեմ քվյարկեց իշխող ուժը, ապա ցույցն է նրա, այսինքն կար նախագիծ ապօրինի կառուցելու։ Ուրեմն քաղաքապետը ունի համայնքի ղեկավար իր կողմից նշանակված տվյալ տարածքում, եւ ուղղակի աբսուրդի ժանրից է, որ այնտեղ տաղավարներ են դնում եւ համայնքի ղեկավարը տեղյակ չէ եւ չի զեկուցում Երևանի քաղաքապետարան։ Ինչպես դա կարող է լինել ընդհանրապես, դուք նման բան պատկերացնում եք, դա ուղղակի աբսուրդ է եւ նման բան չի կարող լինել։ Դուք դժգոհ եք մարտյանի աշխատանքից։ Ես ասում եմ, որ բազմաթիվ խնդիրներ կան ընդհանուր գնահատականի համար, նա գուցե եւ հետո կասեմ։ Ասենք օրինակ Հայկ Մարությանյանի ուսուցիչ չեմ եւ չեմ ուզում գնահատական տալ, բայց գնահատական կնչեսնեմ դերևս։ Ես ուզում եմ, որ ոչ, ես անկաշկանդեմ, այո, բայց ես ուզում եմ, որ բոլոր գնահատականները հնչեցվեն օբյեկտիվ բազմակողմանի ուսումնասիրությունների հիման վրա։ Եթե կկատարվեն ուսումնասիրություններ, կկատարվեն ստուգումներ, այդ ստուգումներից իհայտ եկած փաստերով, հանգամանքներով, արդեն պարզ կդառնա, թե ինչ գնահատականի արժանի։ Ես այդ կառույցի ստուգողը չեմ, ես հասարակ մի քաղաքացի եմ, եթե չաշվենք падգամավոր, եւ տեսնում եմ այն, ինչը ակնառու է բոլոր քաղաքացիների համար։ Ոչ, միջև ընտրություններին է տեսանելի, եւ նորից կրկնում եմ, բազմաթիվ անգամ, անգամ ազգային ժողովի ամբիոնից հնչեցրել եմ, որ խնդիր կա այդպես, այդպեսի խնդիր կա, եւ բացի ամբիոնը, եւ բազմաթիվ անգամ խնդիրները, ինչ խնդիր մենք տեսել ենք, հնչեցրել ենք միշտ։